Ահա, Լեան ջան, չգիտեմ, երևում է, չի երևում, էսի երկինքն ա նենց լավ հավեսոտ տենց անպամած։ Էսի այդ նավի դեմն ա, չգիտեմ, երևում ա, թե չէ։ Ահա։ Ուրեմն ես կայնած եմ նավի դեմը։ Տակ արդեն ջուրն է, թե ձենը լսում ես։ Պտենց, ուրեմն հիմա ֆռամ հետ։ Բասի լավ, սենց ֆռամ որտեղ ա։ Հիմա ես նավի դեմն եմ, այս սենց ֆռացի։ Սրանք դոմիկներ են, այս սենց։ Ստեղ քանի հատ ա, 5 հատ, այն կողմը 2 հատ ա, եթե տենում ես։ Այտենց, այստենց մի քիչ հետ-հետ գնամ։ Ուրեմն դոմիկներն ա։ Էսի արդեն գալիս այդ կանալը, որ բաժանվում ա երկու մասի, որ նայես մեջտեղով կարաս դու սենց գնաս մինչև այն կողմ։ Էս էլ այն հայտնի ձենն ա, որ ես խփում էի, լսի։ Մեկ, ըհը։ Չգիտեմ, երևում ա թե չէ, լավ խոսք եմ տալի, մի օր լույսով կնկարեմ, տենց կտենաս։ Սենց էսի տենց պլածինան ա, իջնում ա, փակում ա։ Սենց էս կողմը արդեն ջուրն ա։ Էսի մեկ, էն էլ երկու են կողմը։ Այտենց, էս է մեր գյուղն ա, ոչ սենց սար, մար։ Մի վայրկյան հատ բաներ ասեմ, նայ, ուրեմն այս սենց կամերայով ինչ տենում ես, այդ կողմը դրա հետևը Նոր Հաճն ա։ Այտենց, մի վայրկյան։ Այնտեղ էլ, որ ուշադիր նայես, մոստ ա երևում, պաս մի քիչ մոտիկ բերեմ, բայց լավ չի երևա։ Այ հետ ա մոստը, որ ուշադիր նայես, կերևա։ Էդի Հայաստանում միակ մոստն ա, որ տակով պոեզ ա անցնում, վերևով մեքենա։ Այտենց ա, ոնց որ հերիք ա։ Սեն մեռա մենակ խոսալով։ Լեան ջան, մաղարիչով էլ ինչ ասեմ։